Հայկական բանակայինների ձեռնամարտ մարտարվեստների ֆեդերացիայի նախագահ Արթուր Միքայելյանը Սևգոտի 4-րդ որակավորում ունեցող մասնագետ է։ Նա առաջին մարզիչն է մեր հանրապետությունում, ով ստեղծեց նման ֆեդերացիա և տարբեր ժամերի հավասարապես մարտարվեստի նրբերանգներն է սովորեցնում մեծահասակ պատանի ու դեռահաս մարզիկներին։ Բանակայինների ձեռնամարտը ծնվել է Ռուսաստանում ու զարմանալի չէ, որ Արթուրի մոտ մարզվողների զգալի մեծամասնությունը ռուս զինծառայողների երեխաներ են։ Արթուր Միքայելյանը համոզված է, որ այս մարտարվեստը պարտադիր է մեր հայրենիքի սահմանները պաշտպանող յուրաքանչյուր զինծառայող ծառայողի համար։ Բանակային ձեռնամարտը ծրագրով անցնում են և մեր հայկական բանակի զինվորները, այսինքն ֆիզպատրաստության ծրագրով, նույն ծրագրով անցնում են նաև ռուսական բանակի զինծառայողները, ոչ միայն զինվորները, այսինքն նրանք քննական վարժությունների մեջ ցկումների 100 մետրի կրոսավազքի հետ միասին պարտադիր մտնում է ձեռնամարտ։ Կա հատուկ ծրագրային թեմա, որ զինծառայողը հանձնում է քննություն և բնականաբար մասնակցում մրցումների։ Այսինքն սա միակ մարզաձևն է, որով զինծառայողը անցնելով ծրագիր մասնակցում է նաև մրցումների։ Հետաքրքիր է առաջին քայլեր տանող դերասների հետ մարզումային օրակարգը։ Գյումրեցի մասնագետը նշում է, որ նախ յուրաքանչյուր մարզիկի համար կարևոր է ճիշտ մարտական կեցվածքը։ Չի կարելի դիմակայել թշնամու հարվածներին առանց համապատասխան դիրք ընդունելու։ Փոքրիկները հյուրացնում են նաև ձեռքի ու ոտքի դիպուկարվածների տեխնիկան, ինչը պարտադիր է պաշտոնական մրցումներում աջողության ազդելու ճանապարհի։ Հիմնականում ընդհանուր ֆիզիկական պատրաստվածություն նույնաստում են, որպեսզի նրանք ավելի ֆիզիկապես կայունանան և կարողանան պատրաստ լինել, նույնաստում են ֆիզպատրաստության ծրագիր, ավելի շատ տրամադրում ենք նրանց հարվածային տեխնիկան, ու շպագատների վրա ենք աշխատում և բնականաբար իհարկե անում են նաև սպարիներ, որտեղ կա աշխարհի և ԵՍՆԳ-ի առաջնություն 6 տարեկանից, ինչի մասին է խոսքը։ Անշուշտ այս փոքրիկներից ոչ բոլորը հետագայում կդառնան արեստաբար մարզիկներ, սակայն գյումրեցի մասնագետի ավաստիացմամբ նրանք շատ ավելի վստահ կզգան իրենց զինծառայության ընթացքում, միաժամանակ կձևավորվեն որպես կարկապահ և օրինակելի քաղաքացիներ, ու ոչ միայն։ Երեխաները կտրվում են փողոցից, հեռու են մնում անցանկալի միջադեպերից, իսկ անհրաժեշտության դեպքում նաև կկարողանան պաշտպանվել զերծ մնալով վնասվածքներից։ Սամվել Աղանյան, Կարապետ Արաքելյան, Օրագիծ։